Yeah, Amislava. Amislava. Flight 4447. Yeah, everything looking good. Thank you. Սիրելի պարոնակ եւ տիկտակներ։ Ձեզի ուրեմն բարեկալուս եմ աղթում մեր տրիշկին, որ այսօր մեզ Թերանից տանում է դեպի Գլենդել։ Ուրեմն ես Խալավան եմ, Բազրիկ Խորդադյան, շատ ուրախ եմ, որ ձերների اطمینان դրեք մեր ձեռը, որ այսօր ես այդտեղ ասաստեմ։ Դավիթուն ջան, ես պարվազը մենք 10,000 մետրի վրա ենք տրնում, մեր սորատը ուրեմն 900 կիլոմետր ساعتա։ Եվ ուսով շատ հանգիստ ու խաղաղ տրիչ կլի բոլորի համար։ Դուսի դարաջեն, մեն հայը 22 դարաջա, ուզում եմ ասեմ, որ օտանավի կևնը շատ լավա, նոր սերվիսից է կե, կարաջից է դուսեք է, ամեն ինչ տեղն ու տեղինա։ Այդ մեր շտեղի ճանապարհն էլ օտանավի մեջ պաս թողեք, ստե չեք եկե շատ նշինի, կայնեք է զրուստակ իրար էդ։ Հանգիս նստեք տեղմեր, դեզը տո տեղ ասնենք, ատամատամի տրեք տեղ կասնենք։ Ուրեմն խմելն ու ծխելը նորմալ տարգելված է, բայց եկե ուզում եմ մեփեք գցեք, սիգարն էլ վառում եք մատ, բան էլ բաժակներ, որ մեջը ջուր կա, այդենք դրեք կողը, որ սիգարը աշկացնեք տա մեջ, անգած կրակ չբռնի։ Ուրեմն մենք հայ ենք, վատ ադատ ունենք, ամեսնը 100 կիլո այդներս բեր ենք բերի, ուրեմն այդ ճամադաներ դեք կամ ոտի տակ, կամ դրեք այդ ձեր գլխի վրա չինգնի մարդկանց գլխին բարբախտել ենք, հերսի։ Ագել գույշի ունեք, այդ գույշին խրեք այդ բոլանգույի տեղը, ես ձեր ամենի համար մատ պլեյլիստ եմ տրե, ամեն շիշած երկերը։ Ուրեմ ես որդակ կերակուն էլ կուբիդա ջուջեքյաբաբ էլ կա, մեր մեհմանդարներին ասեք, որի կցանկանեք, ձեզ բյուրասիր են, սոմախն էլ կողին դրածը չմորանակ։ Հետո այդ երկրորդ պետկարանի գոլֆը խարաբա, ագի ուզ մեկ ետակ պետկարան գործուն է, եկ մա դուր խպեք զայե չլի, մերսի։ Ուրեմ եմ է 5 րոպից, մենք շուտով կարծեմ դաստանդազի մեջ ինգնենք, եթե գոտինել լավ կապեք, զգուշ նստեք ձեր տեղերը, վեր մի թրեք, հանգիս նստեք, որ ագի դաստանդազի մեջ ենք ինգնում, գլոխներ չպնի սախվին, մերսի։ Հետո գլենել են, որ իշնում եք, ով ամերկական պասպորտ ունի, կետա դեպի աչկով։ Ենդոնք, որ ձմե պանանդել են, կետա պոլիսի առաջ մենակ ասեք, լոյեր, իմացակ լոյեր։ Շատ շնորհակալ ենք նորեմ, որ մեր պարսկար Airlines-ով դուք որոշեք թրեք։ Դամեթուն գյամ, լավ մնացեք, ես ատեղ ենք ասում, գուրբաներ, thank you, bye.